Ես վստահ եմ, որ մենք էլի տեսնելու ենք խարդախություններ իրենց պաշտոնյաների միջոցով։ Ինչ սպանություններ, ինչ հանցագործություններ են տեղի ունենում, այդ թվում Վաղարշապատ համայնքում։ Ըստ մեր տեղեկությունների, ճնշումներ են գործադրում բոլոր ադմինիստրացիայում աշխատողների վրա։ Եթե հանկարծ իրենց ընտանիքների անդամները ընդգրկված են հակաօպոզիցիոն ցուցակներում, ճնշում են գործադրում այդ մարդու կնոջ վրա։ Ճնշում են գործադրում, եթե կինն է մեր մոտ կամ մյուսների մոտ, ուրեմն իր ամուսնու վրա։ Ճնշում են գործադրում երեխաների վրա։ Այսօր մամուլից իմացանք, որ մտել են զորամաս Էջմիածնում եւ ձերբակալություններ են եթում, որտեղ այդ զորամասի սպայական կազմը դեմ է այսօրվա իշխանությանը։ Ես վստահ եմ։ Եվ դա միակ զորամասը չի։ Բանակի 80%-ը դրա այս իշխանավորներին դեմ է։ Այս թափթփուկներին դեմ է։ Բոլոր տեղերը իրենց նկարներն են կպցրել։ Կպցրել մի մարդու նկար, որ միայն ու միայն իր հոր ազգանունով է ճանաչված։ Հերոսի ազգանունով է ճանաչված, որը զարմանք է հարց, ինչի է միացել այն մարդկանց, որոնք հանձնել են Արցախը, որի համար զոհվել է իր հայրը։